Սա այն եզակի օրինակներից մեկն է, որ ֆիլմը լրացնում է երկին, երկը ֆիլմին ու միասին պատմում մի ընտանիքի մասին, որ մազապուրծ է եղել 1915 թվականի կոտորածներից ու հաստատվել Ֆրանսիայում։ Հայոց լեռներում հեղինակ Ժան-Կլոդ Պետի կատարում է Հասմիկ Արաքելյանը։ Le Montagne d'Arménie, compositeur Jean-Claude Petit, Հասմիկ Արաքելյան։ Հասմիկ Արաքելյան։ Շնորհակալություն։ Մայրիկ ֆիլմի ռեժիսոր, հայազգի, Անրի Վերնոյի որդին Պատրիկ Մալաքյանը։